Հրապարակի պուլպուլակը ունի 5 գաղտնիքներ։ Առաջինը՝ պուլպուլակի օգնությամբ կարող եք իմանալ, թե ժամը քանիսն է։ 12 խորանի արանքում մեկ հայկական տառ կա։ Ցայտաղբյուրները տեղադրված են այնպես, որ եթե արևն ընկնում է խմելու մասի վրա, ապա շողքն ընկնում է տառերից մեկի վրա։ Այսինքն, եթե շողքն ընկնում է Ա տառի վրա, ուրեմն ժամը 12-ն է, եթե Բ տառի վրա, ուրեմն ժամը 13-ն է, և այդպես շարունակ։ Երկրորդը՝ ներքևի Ա տառի վերևում ևս մեկ Ա տառ կա, ու եթե շարունակեք կարդալ, կտեսնեք «Անուշ լինի» արտահայտությունը։ Երրորդը, բացի նրանից, որ պուլպուլակը ժամացույց է, այն նաև կողմնացույց է։ Կենտրոնական մասում պատկերված խաչ կա, որի վրա չորս լեզվով կարող եք կարդալ «Երևանից Երևանին»։ Հայերեն գրվածքը նայում է հարավին, ըստ դրա կարող եք հասկանալ, որտեղ է հյուսիսը, արևելքը և արևմուտքը։ Չորրորդը այդ նույն խաչի զարդանախշի մեջ է։ Այստեղ կան հինգ խորհրդանիշներ, որոնք իրար միացնելիս նուռ բառն է ստացվում։ Եվ հինգերորդը, եթե կանգնում եք պուլպուլակի առջև, տառեր եք տեսնում։ Ներսի կողմից գրված է «Ուշ լինի», դրսի կողմից՝ «Նուշ լինի»։ Հաճա՞խ եք այս պուլպուլակից ջուր խմում, գրեք մեկնաբանություններում ու չմոռանաք բաժանորդագրվել։